Եւ այս ընտրական գործընթացները նաեւ Մայր Հայաստան ինչքանով են կրեդիտ տալիս, որովհետեւ օրինակ ես չգիտեմ որևէ համապետական քաղաքական ուժ, որ 21 թվականից հետո նման ինտենսիվ կերպով մասնակցած լինի ընտրությունների։ Բացի քաղաքացիական պայմանագրից եղել է Մայր Հայաստանը։ Բայց այո, տասնամյակների պատմություն ունեցող կուսակցություններ չեն մասնակցել։ Նկատի ունեմ, հա, այդ ընդդիմությունից ես չգիտեմ նման քաղաքական ուժ, որ ինտենսիվ ներգրավված լինի ոչ միայն երևանյան համապետական գործընթացներում, այլ նաև մարզային։ Շատ դժվար է, ես ասեմ, ահավոր դժվար է, ասենք քաղաքական ուժի համար Երևանում դիրքավորվել, հեռուստատեսությամբ խոսել, չգիտեմ, հայտարարություններ անելը հեշտ է, բայց հենց գետնի վրա մարզերում փորձում ես քաղաքական գործընթացների մասնակցություն ունենալ եւ պատվով դուրս գալ այդ մասնակցությունից, դա ամենաբարդ խնդիրն է։ Եւ ես կարծում եմ, որ առաջիկա խորհրդարանական ընտրություններին հաղթելու լուրջ հայտ կարող են ներկայացնել այն քաղաքական ուժերը, որոնք մարզերում ունեն նման ներգրավվածություն։